Հայաստանի Հանրապետությունից բացի աշխարհի կամ առնվազն խորհրդային միության քանի պետություն կա, որի անկախության օրը նշվել է ամերիկյան օրենսդիրում, և դա դեռ բավական չէ կոնգրեսի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի հեղինակավոր սրահում պատասխանը 0 կամ 0-ին ձգտող մեծություն, և ամերիկյան օրենսդիրի Ֆեյբեր մասնաշենքում Հայաստանի անկախության 20-ամյակի տոնակատարությունը գերագնահատել հնարավոր չէ, սանիչապ կոնգրեսմեններ էին ներկա հանդիսությանը։ Անկախ պետականությունը հնարավորություն ստեղծեց նաև պետական մակարդակով երախտիք հայտնելու և պատվելու բարեկամ օրենսդիրներին, դեսպան Մարկարյանն ընթերցում է Հանրապետության նահագայի հրամանագիրը կոնգրեսմեներ Հովարդ Բերմանին և Ադամ Շիֆին Ղիթար գորշի մեդալով պատկեվատրելու վերաբերյալ։ So I'm very proud to be associated, a family member of the Armenian family. Շատ հպարտ եմ լինել հայկական մեծ ընտանիքին առնչվող մեկը։ Հրաշալի է պետական պատկեր ստանալ մի գործի համար, որ ես կատարել եմ և շարունակելու եմ կատարել մեծագույն սիրով։ Հովարդ Բերմանն էր արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահը նախորդ տարվա մարտին, երբ այս նույն սրահում ընդունվեց հայոց ցեղասպանությունը դատապարտող որոշում։ Խոստանում եմ, որ կշարունակեմ անել հնարավորը ամբողջական ճանաչման հասնելու համար։ Ես տեղի չեմ տա, մինչև ճակատամարտը չշահենք։ Շնորհակալ եմ ձեզ հայ ժողովրդին և նախագահ Սարգսյանին պատվո մեդալի համար։ Կոնգրեսմեն Ֆրանկ Պալոնը ներկաներին ծանոթացրեց Մխիթար Գորշ պատմական գործչին։ Պալոնը ժամանակին նույնիսկ գործավանքում է եղել։ Մի անգամ, երբ Հայաստանում էի, որոշեցի գնալ Դիլիջան, Հայաստանի գեղատեսիլ մասերից մեկն է։ Մխիթար Գորշն այնտեղ է ապրել և օրենքներ գրել, իսկ հիմա մենք ենք այստեղ օրենսդիր աշխատանք անում։ Ուզում եմ, որ իմ գործընկերները լավ պատկերացնեն այս պարգևի խորհուրդը, որովհետև դուք Գորշի գործի շանակողներն եք այսօր։ Էդ Ռոյս, Կալիֆոռնիա, Դակ Լեմբորն, Կոլորադո, Շելի Բերքլի, Նևադա, Էլիոտ Էնգել, Նյու Յորք, Սկոտ Գարետ, Նյու Ջերսի, Էդի Մարկի, Մասաչուսեթս, Ռոդ Այլենդ, Իլինոյ, Նորից Կալիֆոռնիա, ամերիկյան քաղաքացի տարբեր անկյունները ներկայացնող օրենսդիրները ժամանում են արտաքին հարաբերությունների սրահ շնորհավորելու Հայաստանի տարեդարձը։ Հայաստանը վերապրելու դարաշրջանից թևակոխել է զարգացման փուլ, և հայերն իրենց հայրենիքով հպարտանալու տեղ ունեն, երբևէ չեմ հանդիպել անհաջողակ հայի, շատ հաջողակ և աշխատասեր հասարակություն եք։ Երբ առաջին անգամ էի ընտրվել կոնգրես, Ադամ Շիֆը եկավ իմ գրասենյակ և ասաց, «Լորա, միանում ես հայոց ցեղասպանության օրինագծի աջակիցներին»։ Իմ պատասխանը եղավ, «Այո»։ Այդ օրվանից մինչև հիմա աջակցել եմ ցեղասպանության վերաբերյալ բոլոր օրինագծերին, և անկախ նրանից, թե Թուրքիան որքան ճնշում է գործադրել կոնգրեսմենների վրա, ես երբեք ստորագրությունը հետ չեմ վերցրել և չեմ վերցնելու։ Հայաստանի բանակը խաղապահ առաքելություններ է իրականացրել Իրաքում, Կոսովոյում և Աֆղանստանում, ու վերջերը զինվորների թիվը եռապատկվեց, շեշտում է Բրեդ Շերմանը, մեր երկիրը բնորոշելով որպես ոչ միայն բարեկամ, այլև դաշնակից։ Կարևոր է, որ Միացյալ Նահանգները և Հայաստանը մնան սերտ բարեկամներ, և ամերիկահայերն օգնեն այս կապերի խորացմանը։ Մենք աշխատելու ենք Թուրքիա և Ադրբեջանի մեքենայությունները չեզոքացնելու ուղղությամբ, իսկ ես անձամբ հպարտ եմ լինելու Հայաստանի բարեկամը։ Ազատության 20-ամյակն է, բայց ինչ-որտեղ դեռ սկիզբ է։ Մեր առաջիկա նպատակներից է աշխատել կատարելագործել օրենսդիր դաշտը հայ-ամերիկյան տնտեսական կապերի զարգացման համար։ Այս պահին երկողմ առևտուրը 190 միլիոն դոլարի սահմաններում է, մտադիրենք 5 տարում առնվազն հնգապատկել ցուցանիշը, կոնգրեսում առաջ մղելով ազատ առևտրի վերաբերյալ համաձայնագիրը։ Ձեռնարկի ավարտին ցուցադրվեց տեսաֆիլմ, որ փտացված ներկայացնում էր անկախության 20 տարիների պատմությունը։ Ֆիլմում հնչում է ամերիկահայ երգահան Ալան Հովանեսի երաժշտությունը, ի դեպ 2011-ը նաև Ալան Հովանեսի ծննդյան 100-ամյակի տարին է։ Հայկարամ Նահապետյան, առաջին լրատվական, Վաշինգտոն։